Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ։ Փաստինֆո եթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Ադրբեջանում Թուրքիայի դեսպանը ավետել է մեզ բոլորիս, որ հայ-թուրքական սահմանը կբացվի հունիսի 7-ի ընտրություններից հետո, երբ Հայաստանի սահմանադրության մեջ փոփոխություններ կարվեն։ Ակնհայտ է, որ Թուրքիան ցանկություն չունի բացել սահմանը, եւ այս ամենն անում է ժամանակ ձգելու եւ Հայաստանից առավելագույն օգուտներ քաղելու համար։ Բացի այդ, երբ նշում է, որ հայ-ադրբեջանական սահմանի եւ հայ-թուրքական սահմանի մասին Թուրքիայի դեսպանը ակնհայտորեն միջամտում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերին։ Միջազգային պրակտիկայում չկա նման երևույթ, երբ երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորումը կապված լինի երրորդ երկրի հետ այդ երկրի ունեցած հարաբերություններից։ Եթե Ադրբեջանը եւ Թուրքիան առանձին պետություններ են, իսկ դրա մասին հայտնում են, ապա բնական է, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները չպետք է մտահոգի Թուրքիային, այնպես ինչպես հայ-թուրքական հարաբերությունները չպետք է կախված լինի հայ-ադրբեջանական հարաբերություններից։ Այն, որ սա Ադրբեջանի պահանջն է, մենք այդ մասին վաղուց ենք նշել։ Ադրբեջանը խնդիրներ է տեսնում Հայաստանի սահմանադրության մեջ, հատկապես անկախության հռչակագրի նրա հղում տալու մեջ, եւ պահանջում է, որպեսզի որոշ դրույթներ հանվեն եւ առհասարակ անկախության հռչակագրին հղումը հանվի ապագա սահմանադրությունից։ Սրա հետ կապված մենք եւս պետք է հակառակ պահանջ ներկայացնենք Ադրբեջանին փոփոխել սահմանադրությունը, քանզի այն սահմանազատման գործընթացը, որ տեղի է ունեցել եւ տեղի է ունենալու, ամբողջովին հակասում է Ադրբեջանի սահմանադրությանը։ Հետևաբար Ադրբեջանը պետք է փոխի սահմանադրությունը, կամ Հայաստան եւ Ադրբեջանը երկուստեք պետք է պայմանավորվեն, որ սահմանադրության հետ կապված որևէ հարց չեն քննարկելու։ Իսկ Թուրքիան շարունակելու է փակել սահմանը։ Թուրքիան շարունակելու է առավելագույն օգուտներ քաղել սրանից, շատ լավ հասկանալով, որ Հայաստանը ինքը դիմելով հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու հարցով ստիպված է լինելու անել այն, ինչ իրենից պահանջելու է Թուրքիան։ Արդեն որոշ պահանջներ Հայաստանը իրականացրել է Արարատ լեռան հետ կապված, ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարվելու հետ կապված, վստահ ենք, որ պահանջները ավելանալու են, եւ ամեն անգամ Թուրքիան սա առաջ է բերելու սահմանը բացելու պատրվակով։ Սպասենք տեսնենք, թե իրավիճակն այստեղ ինչպես է զարգանում։ Մյուս թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, մերձբալթյան երկրների եւ Ուկրաինայի հարաբերությունների հետ է կապված։ Մեր նախորդ հանդիպման ժամանակ նշել ենք, որ ուկրաինական անօթաչուները հաճախ են սկսել երևալ մերձբալթյան երկրներում, եւ դա դարձել է պատճառ, որպեսզի Լատվիայի վարչապետը հրաժարական տա։ Այնտեղ պայեստի պայթյուն էր տեղի ունեցել ուկրաինական անօթաչուի ընկնելու հետևանքով։ Եվ հիմա պարզվում է, որ դա միակ դեպքը չէ։ Էստոնիան ստիպված է լինել օդ հանել իր կործանիչները ուկրաինական անօթաչուն խոցելու համար։ Սա արդեն լուրջ է։ Սա արդեն նշանակում է, որ ՆԱՏՕ-ն մտնում է ուղիղ պայքարի մեջ, ինչը բնականաբար չէր մտնում նրա պլանների մեջ։ Բայց սա նաև ներքաղաքական լուրջ խնդիրներ է բերելու մերձբալթյան երկրներում։ Մերձբալթյան երկրների ղեկավարները իրենց քաղաքացիներին պետք է պատասխանեն, թե այդ ոնց եղավ, որ խաղաղ մերձբալթյան պետությունները մեկ օրում դարձան առաջնագիծ։ Այդ ինչպես է ստացվում, որ ուկրաինական անօթաչուները հայտնվում են մերձբալթյան երկնքում, երբ Ուկրաինան բավականին հեռու է աշխարհագրորեն մերձբալթյան պետություններից։ Եվ ճիշտ է արդյոք այն խոսույթը, որ մերձբալթյան երկրները իրենք են համաձայնել իրենց օդային տարածքը բացել ուկրաինական անօթաչուների համար Ռուսաստանի հյուսիսային հատվածները խոցելու նպատակով։ Սրանք հարցեր են, որոնք, ինչպես ասում են, պատասխան են պահանջում, բայց այն, որ գնալով ՆԱՏՕ-ն մտնում է այս պատերազմի մեջ, սա եւս ակնհայտ է։ Եվ նաեւ ակնհայտ է, որ գործը միայն զենք մատակարարելով չի վերջանալու։ Ուղիղ բախումների վտանգ կա եւ այստեղ մերձբալթյան երկրները մի քանի անգամ պետք է մտածեն վերջնական որոշում կայացնելու համար, քանզի մերձբալթյան պետություններին օգնելը չի մտնելու բովանդակ ՆԱՏՕ-ի մեջ եւ նրա պլանների մեջ։ Միացյալ Նահանգների քաղաքականությունը արդեն վկայում է դրա մասին։ Իսկ մյուս պետությունները Եվրոպական միության դժվար թե մտնեն պատերազմի մեջ հանուն մերձբալթյան երկրների։ Ինչևէ, սպասենք տեսնենք, թե այստեղ եւս իրավիճակը ինչպես է զարգանալու։ Եվ վերջին թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, Միացյալ Նահանգների հետ է կապված։ Նախորդին Միացյալ Նահանգների Սենատը կողմ քվեարկեց պատերազմը դադարեցնելու մասին օրինագծին։ Խոսքը Իրանի դեմ պատերազմի մասին է։ Հատկանշական է, որ կողմ է քվեարկել 50 օրենսդիր, իսկ դեմ 47-ը։ Նախորդ քվեարկության արդյունքների համեմատելուց ակնհայտ է դառնում, որ այն ժամանակ 100 սենատոր է քվեարկել, այս անգամ 97։ Նշանակում է 3 սենատոր չի մասնակցել քվեարկությանը, իսկ նրանց մեջ բնականաբար նաև հանրապետականներ են։
Սա արդեն լուրջ ազդակ պիտի լինի Թրամփի համար։ Սպասվող միջանկյալ ընտրությունների հետ կապված նշանակում է, որ հանրապետական կուսակցության ներսում եւս Թրամփը սկսում է կորցնել իր հեղինակությունը, եւ եթե միջանկյալ ընտրություններում պարտվի հանրապետական կուսակցությունը, ապա Թրամփի քաղաքական ճակատագիրը ըստ էության կանխորոշված է։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ, այսօր այսքանն է, շնորհակալություն, իսկ դուք շարունակեք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ շնորհակալ ենք այն նվիրատվությունների համար, որ արվում է ձեր կողմից մեր ալիքի աշխատանքն անխափան ապահովելու նպատակով։ Այսօր այսքանն էր, կհանդիպենք հաջորդ անգամ։